Asta hanțrume ci concret mi megavor, că ait megavor Nikol Pashinyan-ը, որը ժողովրդին 20 տարի գերակրեց այդ սուդը Արցախը բերե դանք հանգիստ ապրենք։ Դե բնական է, որ պատերազմից վերադարձրես ու հողեր հանձնվել են, ու ծաղկեպուն չես նվիրերով իշխանության ներկայացին։ Նախկիների ժամանակ, որ պատերազմի էինք մասնակցում, վերադառնում էինք, ստանում էինք շնորհակալից, պատվոգից, իսկ հիմա ստանում ենք քրեական գործեր։ Բոլոր հասկանում են, ռևանշը սկսվելու է Երևանում, ռևանշանից հետո անցնելու ենք հաջորդ փուլի։ Անցնում ենք Շուշին հետ բերելու, Հադրութ հետ բերելու։ Չնի, մինչև հացի հերթ չկանգնեն, այս ժողովուրդը ոտքի չկանգնելու։ Ուրեմն սպասենք ավելի վատ դիներում։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ապրիլյան և 44-օրյա պատերազմների մասնակից Հակոբ Բերբերյանին, շնորհակալություն պարոն Բերբերյան հրավերն ընդունելու համար։ Ես շատ ավելի լայն չներկայացրեցի ձեզ, որովհետև բազմաթիվ հարցեր կան ձեր անձի շուրջ, որոնք արդեն հարցազրույցի ընթացքում հայտնի կդառնան նաև մեր հեռուստադիտողներին։ Ձեր անունը հանրային լայն շրջանակներին հայտնի դարձավ դեռևս 11 տարի առաջ, ծոմակի այդ հայտնի Դայվ ակումբի պայթյունից հետո։ Հիմա չեմ ուզում այդ քրեական գործին անդրադառնալ, այլ այն ինչ ունենք 11 տարի անց, պարոն Բերբերյան, ստացվեց այնպես, որ տրանսգենդերները արդեն ոչ թե ակումբներում են, այլ ազգային ժողովի ամբյոն են բարձրանում։ Ինչ կասեք այս ստեղծված իրավիճակի մասին։ Տեսեք, 11 թվականի տեղի ունեցածը նախ ես մենակով չէի, ես ընդամենը մասնակից էի, ինտեպ 7-8 տղեկ էինք, որ նշում էինք մայիսի 8-ն, մեր այն ժամանակները նշում էինք մայիսի 8-ը, մայիսի Շուշի ազատագրում ծավոք սերտի հիմա ոչ հավես կա, ոչ նշելու բան կա։ Նշում էինք և վերջմացինք ինչ անենք և հիշեցինք ծոմակի պահվածքը, ընդամենը մի քանի շաբաթ առաջ խոսում էր Թուրքիայի մասին և Թուրքիային արտահայտվում էր ոչ թե որպես թշնամի երկիր, արտահայտվում էր որպես շատ լավ երկիր, այնտեղ LGBT համայնքին լավ են ընդունում, Հայաստանում նեղում են։ Ինչ իրականում այդպես չէր, ինքը ազատ իր գործողությունը, իր բիզնես աշխատացում էր Երևանի կենտրոնում, ոչ ոք իրեն նեղություն չէր պատճառում։ Իրեն մի քանի անգամ զգուշացրել էինք, ասել էինք, ծոմակ, ոչ ոք քեզ չի նեղում, ինչ ես անդադ Թուրքիայի կովեր կանում, զուտ ինքը գաղափարական այդ տեզն էր անում, որ չգիտեմ, ասել ենք, սահմանները մենք ենք մեղավոր, որ փագ է, մենք ենք հետ ամնած, թուրքերը զարգացած են, մենք հիշում ենք ցեղասպանությունը, դրա համար Թուրքիան մեզ պատասխանում է, ինչ հիմա Թուրքիան զարգացած է, առաջ է գնում, մենք հետ ենք մնում։ Զուտ բացի LGBT դիներու պաստից մեզ հուզում էր այդ հարցերը, ու մի քանի անգամ նաև զգուշացրել ենք, իրեն ասել ենք, որ ծրոմը լավ տեղ չես տանում, կոնֆլիկտ առաջնալու, դու էր բարես աշխատացնում եմ, ինկար բարի հաճախորդներ ենք։ Մեզ չլսեց, ու այդ օրը, որ նշում ենք Շուշի ազատագրումը, ասինքն մի հատ ծոմակին հիշենք, և գնացինք ընդեղ կոկտերով, մորդովական կոկտերով վարեցինք իրա բիզնեսը, իրա բարը, ունտեղ սարկեցին հարցակում LGBT համայնքի վրա։ Ինչ ես կրկնում եմ, մեր ընդհանրապես մեզ համար էական չէր, ով ում հետ ինչ անում, ինչ հարաբերչում է, չէ դղա-դղա, աղջիկ-աղջիկ, մեզ հետաքրքրում էր այդ չկաղականացներ։ Շեվ սարկին պոքրամասություն է վրա հարցակում, հարուցվեց քրեական գործ, բարկ ու բադիվ մեր երկու ընկերներին Համպիկին և եղբորը Արամեին, երկուսն էր հրաժարվեցին, ծուցմունք դար, ուրիշ անուններ դարու, իրենք մի քանի օր ձերբակալված մնացին, տատականությունը սկսվեց, ինչ կան տեղյակ եմ ծոմակը գնաց Շվեդիա և ստացավ իրա երազանքների պաստաթուղթը իբր պաղստական, իբր ճնշված Հայաստանում, իբ ընտեղ շարունակում է կյանքը, մենք շարունակում ենք մեր կյանքը մեր հետամնաց Հայաստանում։ Այն ժամանակ կպատկերացնեիք, որ այն ինչ ասում էր ծոմակը, Թուրքիայի հետ հարաբերությունների հետ կապված գալու է մի իշխանություն, որ հենց իրենք են այդ մասին բարձրաձայնելու։ Գնում ենք այն ճանապարհով, որ ի վերջո կարող է մի իշխանություն, որ դա է որդեգրերով, որովհետև ցավոք սերտի, չգիտեմ ինչ այն ժամանակ այդ շարժումների դեմ կամ չէին առնվում, կամ քիչ էր, ճիշտ է
հանրապետական հուսակցություն եւ տաշնության հուսակցություն ներկայացուցիչներ ուղարկեցին, Համբիկնեբար ամին գրանցից ազատեցին, բայց իբր բետագան մագարտակով դրատեմ չէր, գարձս թե թողնում էին, դերավ խոսում են, խոսարով ունաս չկանիս, կողքից էր արդասամանից պող եք աշխատում, բայց դենց հետու խոսարը դարձավ գործ և հասան իրենց նպատակին, ու գործեցինք մեր ազգային աժիկ համակարգը, մենք իմա ազգային դեմք չունենք, Հայաստանը, որ ներկայանում է աշխարհին, չի ներկայանում, որպես ինչ-որ ազգային ինքնության ամբողջ հայերի հայրենիքը ինքը ներկայանում է, որպես պետություն, որ ապրում են հայաստանցիներ, այդ հայաստանցիներ դակ ինչ է մտնում, ոչ ոք չգիտի։ Պարոն Պերպերյան, դուք այն անձնեիք, ով դեռևս 44-օրյա պատերազմից ամիսներ առաջ Զորա Բնացականյանին ուղիղ հարցնում էիք Արցախի հետ կապված, ծախելու եք թե ոչ, ինքն էլ խրոխտ ասում էր ոչ, ամիսներ հետո սկսվեց պատերազմը, ինչպես հասկանալ, որ դուք հասկանում եք, թե ինչի ենք մենք հանգում, սակայն իրենք դա չէին գիտակցում։ Նախ, եթե որևէ մի մարդ 20 տարի ասում է Ղարաբաղը բեր է, Հայաստանը արժեք, Սերգո ջան, մինչև Արցախի հարցը չլուծենք, դու լավ չես ապրում, այդ չէ կարող լինել, մի օրում գաղափարախոսությունը հարգուցնում աստիճան փոխած ու ասաց Արցախ Հայաստանը վերջ։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը գերեզմանի իշխանության իր մտքում Արցախի հարցն ուծերն է։ Եվ իր պատկերացված լուծումը դա էր, որ դանք մենք այսօր ոնց որ ասում ենք 20,800 քառակուսին մետրում ապրենք։ Եթե ակնհայտ է, ես չգիտեմ մարդիկ ոնց էին խատնվում կամ նույնիսկ արդեն կասկացում եմ չէին խատնվում, իրենք էր ով որ փողոցերի չնու փողոցեր մակում է կաղապարախսություն բերում էր ինքնաց, համոզված էր, որ Արցախը պեր է։ Դա ակնհայտ էր, այն ժամանակվանից ես շատ է հարցր պարձացում, ինչ է կանում ժողովուրդ, ուզում եք Արցախ տակ, ձիզաղում էին, ասում էին չէ, հարում էին, սպարում էին, ասում էին ժողովուրդի թշնամին է, աշխատանքից էին ազատում, իվերջո բանակցությունները գնում էր ոչ հարանպաստ ուղիով, և բատահական է, որ տեսա Զորապնացականյան փողոցում, իմ մոտ ինչ հարց առաջացած էր, տվեցի, և դա արեցի լայվ, որպեսի հանրությունը տեսնի, որ մեր արտաքին գործի նախարարությունը ինչ է բանակցում, ինչ կանար ասում էին, որ մենք ժողովրդի դիմքում բան չենք բանակցում, բայց հենց այդ օրը Զորապնացականյանը ասաց բանակցություններ կան, ու չես տակացրեց ինչ բանակցություններ են, ասում էի հավարարություններ կան, դե չկան, ասում էի միշտ բանակցություններ կան, ասում էի ինչի մասին պատասխան չկան, ինքը ներվայանում էր, իր այդ ներվային վիճակը արդեն բարձրանում էր, որ այնտեղ մի բան եփվում է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը մեղադրում է Սփյուռքին, ասում է դուք եք անձնել Արցախը։ Ինչով ենք անձնել։ Հա, միշտ ասում եմ, որ Սփյուռքը մեղավոր է, որ չի գալիս Հայաստան, չի ապրում, Հայաստանը մեղավոր է, որ ադիտ չի դարիս, որ Սփյուռքը հայրը կա և ապրի, բայց այդ չի նշանում, որ Արցախ հանցնում է, ես ինչն է մեղավոր, դա ինչ է, Արցախ հանցնում է կոնկրետ մի մեղավոր կա, այդ մեղավորը Նիկոլ Փաշինյանը, որը ժողովրդին 20 տարի գերագրեց, այդ սուդը Արցախը բեր է, դանք հանգիստ ապրենք։ Ինքը 20 տարի մարդկանց ուղեղի մեջ մտցրել է, մինչև այսօր Արցախ կորցրենք, եթե հասարակություն ուշքի չկարիս, կարծում է, որ ինքը վատ է ապրում, որովհետև Արցախը գա, Արցախը էր հիմա մենց մասը, ցավոք մերը չի, բայց նույն համոզմունքի վրա է ժողովրդը, որ 20 տարի իր հայկական ժամանակով, իր բոլոր հնարավորություններով ժողովրդին համոզ էր։ Սփյուռքի մի ներկայացուցիչ էլ դուք եք, ով տարիներ շարունակ եկավ, ապրեց Հայաստանում, պատերազմին էլ մասնակցեց, իսկ պատերազմից հետո արժանացավ քրեական գործի, պարոն Պերպերյան, ինչ տեղի ունեցավ ի վերջո պատերազմից հետո, որովհետև նոյեմբերի 9-ին, հա, գիշերը կառավարությունում տեղի ունեցած իրադարձությունից հետո ձեր դեմ քրեական գործ արձվեց, որը մինչև այսօր շարունակվում է։ Միջադեպի մասին, ես նոյեմբերի 9-ին նոր վերադարձա Արցախից Հայաստան, մեզ այնտեղ ասեցին հրամանդարը, ասեց գնացեք երկու օր հանգստացեք, լվացվեք, դարմացեք, հետ եք վերադառնալու, գիշերը
իրգունը ժամուրդին հասա Հայաստան, Երևան ընգերոջս մոտ գնացի, դու ճանապարհին գնում էի դեպի տուն, տեսեմ հրապարակում լիք մարդ հավաքված, և այնտեղ իմացա, որ ինչ-որ ստորակություն է տեղի ունեցել, և հողերը հանձնվել են. Ես իջա հրապարակ, տեսեմ մարդկանց մոտ ինչ է կտարվում, ինչ գործողություն են անում, մեկը հանդիպեցի Մանեկ Եվրոպյանին, դե բնական է, որ պատերազմից վերադարձրես ու հողեր հանձնվել են, ու ծաղկեպունչ չես նվիրերով իշխանության ներկայացին, իրա թեմքին թքեցի ու ասեցի, որ դուք մեզ դավաճաներ եք, մենք ուզում էինք պատերազմը շարնակվի, կամ այս պայմաններով պետք չէ կանգնվեր արնվազրն, եթե կանգնվեր ուրիներ, պետք է նախրոք կանգնվեր, դուք մեզ դավաճանցեք և իրա թեմքին թքեցի. Հիմա այդ դեմքի դկերը սկիզբը սարկեցին իշխանություն զավտերու պորձ, հետո տեսան, որ կրիական իրենք չեն կարողում այդ հոտպածրտակից դուրս գալ, բոխեցին, դրեցին զանգվածային անկարգությունների մասնակից. Այդ կրիական գործը մինչև հիմա գնում է, տարակունության բրում էր, ասում ենք վգաներին, այնտեղ գալիս են վգաներ, որ պատմում են այդ ուրի ինչ եղավ, շոնակվում է կրիական գործը. Դա է տարբերությունը ներկայ իշխանությունը և նախկինների, նախկինների ժամանակի, որ պատերազմի էինք մասնակցում, վերադառնում էինք, ստանում էինք շնորհակալից, պատվոգից, իսկ հիմա ստանում ենք քրեական գործեր։ Պարոն Բերբերյան, երկու պատերազմից երկու տարի անց Ալեն Սիմոնյանն է թքում քաղաքացու վրա, այն պատճառով, որ իրենց անվանում են դավաճան։ Ոնց եք վերաբերում այսպիսի քայլերին։ Ոնց վերաբերում, վերջին դատական նիստին դատախազին հարց տվեցինք, եթե թքերը զանգվածային անկայության մասնակցեր է համարում կամ հոգեբանական բռնություն, ոնց որ Մանեկ Եվրոպյանն է պնդում, ասում ենք նույնը պետք է ձեռնարկեք Արեն Սիմոնյանի վրա, դատախազ ասում է, հասկանում եմ քեզ, բայց բան չեմ կարող ասեմ, դե ոչ դատախազ հասկանում է ու չի կարող ինչ որ բան ասի, ես ինչ պետք է ասեմ։ Ինչ ելք եք տեսնում այդ դատական գործընթացների և երբ է սպասվում հաջորդ նիստը։ Հաջորդ նիստը հունիսի 27-ին է, վգաների լսում, վգաներն ենք լսում, այդ բուլում ենք, ես կզարմանա, ես ավելի շատ վատ կսկայի, որ դատական գործի մեջ չնեի, ասենք եթե իմ վրա քրեական գործի չներ, կմտածեմ, ես ինչն եմ սխարանում, որ ես իշխանությունների դեմ ոչ մի բան չեմ անում, չէ, ես մի քիչ խիղճ հանգիստ եմ, որ իմ վրա ամեն ինչ արել եմ նույնիսկ քրեական գործով անցնում եմ, որ Արցախի անցումը կանգնացնեմ, առայժմ չի հաջողվեր, բայց դա չի նշանում, որ չի հաջողվելու։ Ի վերջո այս ժողովուրդը մի օր ոտքի կանգնելու է և բարդելու է։ Այ դուք անընդհատ սոցցանցերում, ովքեր հետևում են ձեզ, գիտեն, որ դուք պնդում եք, որ ռևանշ լինելու է, այդպիսի խոսվածք չկա ոչ իշխանության կողմից, ոչ կարկառոն ընդդիմադիրների, ինչով եք վստահ, որ այն ու ամենայնիվ լինելու է։ Որ ինքը լինելու է, դե ինչի որ չլինելու, ռևանշ լինելու է, հաստատ լինելու է, ինչից եմ վստահ, վստահ եմ, որտեղ ուրիշ ելք չկա, ռևանշ չանենք, ռևանշ, ես երբեք նկատի չունեմ, մենակ ռևանշ Ադրբեջանի դեմ, ռևանշը սկսում ենք ներսից, իրենց քաղաքապարախոսությունը, որ Արցախը հանցնենք, լավ ապրենք, դրա դեմ մեր քաղաքապարախոսությունը պետք է հանենք, որ չէ, Արցախը պահենք, որպեսզի լավ ապրենք, և դա դարացինք, այդ ձևը սկսենք ռևանշը, իրենց քաղաքապարախոսության ընդդեմ մեր քաղաքապարախոսության, մեր ազգայինը, մեր ճիշտը, ի վերջո ապացուցվեց, որ 30 տարի մենք խաղաղ ապրեցինք ու երկիրը բոլոր արումներով զարգանում էր հենց Արցախի շնորհիվ, հիմա մենք ռևանշ անենք նախ ներսից, մոտ երկու տարի առաջ մեկին ասեի ռևանշ ներող է, ինձ կասեր, ով սա բրնցկամարդ չի, որ ռևանշ անենք բան, իսկ հիմա շատեր են խոսում, հա, ընդդիմադիրից ներկայացուցիչներ չեն խոսում, բայց համակերպներ ընդդիմության շատ մարդիկ խոսում են ռևանշման, և բոլոր հասկանում են, ռևանշը սկսվելու է Երևանում ռևանշանից հետո անցնելու ենք հաջորդ փուլի, անցնելու ենք Շուշին հետ բերելու, Հադրութ հետ բերելու, որ հարցնեն, ո՞նց եք հետ բերելու, ո՞նց եք պատրաստվում, նույնը ես կհարցնեմ, բա 18 թվականին, որ Նիկոլը ասում էր, վերջ կոռուպցիային դուք հարցնում եք, ո՞նց է վերջներ ու կոռուպցիային, չէ՞ք հարցնում, չէ՞
գնում եք, մենակ փողոց եք փակում։ Դե հիմա բար եղեք, նույնպես մեզ էլ հարցրին մի տվեք, Երևանը ո՞նց են ներում։ Եկեք մեկ կողքը կանգնեք։ Բայց հիմա Facebook-ում են բոլորը հայրուց կտրում։ Պարոն Պեպերյան, երբ էի վերջո իրական հողի վրա լինելու այդ պայքարը։ Երբ կարևոր չի, կարևոր է ոգին պահպանվի։ Կարող է նույնիսկ ես չհասցնեմ դա դեսնելու, բայց պիտի պահպանվի։ Բան որ մի օր պայթի, որ չենք հանցնվելու։ Որ հանցնվենք, ասենք մի ամսից չի ներում, կամ մոտիկ ապագայում չենք տեսնում, դանշանին հանցնվեր։ Չեմ, մենք ոգին պահպանենք ու գտանենք մեր ճանապարհով։ Ներքին ռևանշի համար 5 տարի ուներ ընդդիմությունը, պատերազմից հետո 3 տարի, սակայն չտեսանք հա գործուն քայլեր, որ հասնում ենք դրան։ Ձեր կարծիքով որտեղ թերացավ ընդդիմությունը։ Ընդդիմությունը որտեղ թերացավ։ Ես չեմ ուզում ինչ-որ մեկին մեղադրեմ կամ ինչ-որ բան ասեմ, բայց ընդդիմությունը ժողովրդավարություն շատ է խաղում, շատ է ուզում ժողովրդավար ձևերով սահմանադրությամբ իշխանապողություն լինի, ինչը դա հնարավոր է լինի երկար ժամկետ անց, բայց եթե առակ փոփոխություններ են պետք, պետք է մի կոմտորվի սահմանությունները և ուրիշ ճանապարհներ գտնվեն։ Ես որովհետև ձնունդով սիրայց եմ, լավ գիտեմ ոնց էին 57 թվականից մինչև 70 թվական Սիրիայում տեղի ունենում իշխանապողություններ, ասենք 3 ամիս 1 իշխանապողություն էր ունենում, դրա համար ընդամենը 5 գեներատ էր հավաքվում, 5 զինվորական և 5 ինչ-որ քաղաքացիական անձերը որոշում էին իշխանապողություն են գնելու ու իրենք դա անում էին, ես չեմ կարծում մեր բանակում չկա 5 զինվորական և 5 քաղաքացիական անձ, որ դեռ գրուխ չհավաքվեն, չկարողանան իշխանապողություն տեղ ունենալ, կոչվի դա ռազմական հեղաշրջում, ոչինչ, եթե դրա դեմը բերկում ենք Արցախի մնացած մասը և անցնում ենք ռևանշի, թող լինի ռազմական հեղաշրջում, դրա մեջ ոչ մի պատ-պան չեմ տեսնում։ Աշխարհը մեզ չի հասկանում, սա է հիմնական, այսպես ասած, հակափաստարկը բերում։ Հենց սկսեցի աշխարհը մեզ հասկանալ, ուրեմն սխալ մի բան անում ենք։ Պետք է հա, մեզ աշխարհը չհասկանա, պետք է խենթերի իրազանքը կատարվի։ Խենթերի իրազանքն արդ է, լաչինով նորից Ստեփանակերտ գնանք։ Պարոն Պերպերյան, ցանցում դուք, այսպես ասած, նաև հայտնի եք Լավրովի պլանի գրասենյակի ղեկավարման, հա, այսպես ասած, հանդես գալով, սա կատակ է, թե այն որոշակի լրջություն ունի իր մեջ։ Գիսա կատակ, գիսա լուրջ, իհարկե ոչ մի գրասենյակ չկա այդպիսին, ոչ մի բաշտոն չունեմ չեղած գրասենյակում, բայց դա զվարճալի է այդ առումով, որ Լավրովը մի քանի անգամ ասել է, որ այդպիսի պլան չկա, ու մեր քաղաքակետներ ու բրբուցապաններ շարունակում են բնդեր, որ սա դինում է Լավրովի պլանով, Լավրովն է Շուշին հանցնեց, Լավրովն է սենց, ես որ դեպորտենց է, դենց է, որոշեցի գրասենյակ հիմնադրեմ սենց ասաց Հայաստանում, ու ես ինքս ինձ հեճակեցի այդ գրասենյակի ղեկավար, ու Մոսկվա մեր մի լավ ընկեր ունենք, Արթուր Ղազարյան, ինքն այն շլակվեց Մոսկվայի գրասենյակի ղեկավար։ Դրանով ուզում ենք ասենք, որ այդպիսի բան գոյություն չունի, ինչ դինում է մեր սխալների պատճառով է նույն մեր դերացումների պատճառով։ Անգամ այսօր հանրության մի զանգված վստահ է, որ այս իրավիճակի մեղավորը Ռուսաստանն է, մյուս մասը հայացքներն ուղղում են Արևմուտքին, մյուս մասը մեղադրում Ռուսաստանին, ի վերջո որտեղ է մեր փրկությունը։ Լավ, Ռուսաստանին որ մեղադրում են, Ռուսաստանը դաշնակից է, ինչ որ իր դաշնակցային պայմանավորվածությունները լավ չի կատարում, իսկ մենք նույն անում ենք Ռուսաստանի հանդեպ, ասենք Ռուսաստանը 2 տարի անմիջական պատերազմ, 1.5 տարի անմիջական պատերազմի մեջ է Ուկրաինայի դեմ, մենք մի 50 հոկանոց ջոկատ ուղարկում ենք, սա տանենք մեր դաշնակիցներին, չենք անում, չէ, որ մենք չենք անում, չենք վանչում, Ռուսաստանը ինքը զորք ուղարկի ու չտողի Ադրբեջանում էլ վրա հարձակվի։ Միակողմանի դաշնակցություն չի ունենում, պետք է լինի երկու կողմանի։ Չենք անում, իրենք այդ չեն անի, չէ։
Երի, կարծես ենք դրան, որ Ռուսաստան մեղադրելու ոչ մի բարոյական իրավունք չունենք. Երբ մենք էինք Արցախի անվտանգության ներաշխավորը, մենք դա կատարում էինք. Հիմա մենք չենք, չենք ուզում լինենք, չենք ուզում ուրիշը լինի. Բայց տարի ու կեսը մենք ոչ թե ոչինչ չենք անում, այլ ճիշտ հակառակը, մի բան էլ դեմն ենք անում, հրապարակներում գոռում են «Սլավա Ուկրաինե»։ Մակում վերջերս էր ագրեսոր ենք համարել Ռուսաստանին, ու ինչ ենք սպասում դրանից հետո։ Ամեն ինչի պատասխանում մենք ենք մեր իշխանությունը, այստեղ կա թիվ մեկ մեղավորը աննար բոլորին հայտնի է։ Էլ ինչ պետք է լինի, որ հանրային լայն զանգվածները սթափվեն, արթնանան, այս մասին շատ է խոսվել։ Տեսեք, ժամանակին գեներալ Մանվերը, Հերոս Գրիգորյանը ճիշտ բան էր ասում, ինչ կան վատ, այդ կան լավ, որտեղ ինքը մեր ժողովրդին լավ ճանաչում էր, ինքը մեր ժողովրդի մեջից էր։ Գիտե, մինչև շատ վատ չունի, մինչև հացի հերթ չկանգնեն, այդ ժողովրդը պոտկի չկանգնելու, ուրեմն սպասենք ավելի վատ լինելուն։ Հենց այսօր 4 վիրավոր ունեցանք սոտքի ուղությամբ, էլ սրանից վատ լինում է։ Սրանից վատ, հա, ասենք կասկադում չես կարող անել, կփոխում ես, մինչև դրան չհասնենք, ժողովուրդ պոտկի չկանգնելու։ Իդեպ, վերջերս ազգային ժողովում քննարկում էր, որ հիմա ոչ մի ժամանց չի անցնում առանց թմրանյութերի օգտագործման, այսինքն ամեն ինչ այդքան հրաշալի է երևանյան ժամանցային, այսպես ասած, միջոցառումների ժամանակ։ Ձեզ պաստ ասենք, հիմա թմրանյութ Երևանում գտնելու համար ընդամենը պետք է 3 ժամ առիք ու 2 րոպե ժամանակ։ Փոխանցում անում ես գումարը, գնում ես թմրանյութը ստանում ես, դրա դեմ ոչ մի պայքար չկա։ Միշտ էր եղել է թմրանյութ Հայաստանում, բայց ես այս կնակի ու այսքան հեշտությամբ չի եղել երբևէ։ Առաջ ծանոթը պետք է գտնեիր, որ հասնեիր, ինչ-որ մի քիչ թմրանյութը ձեռք բերես, ու լավ փող ֆինանս ստացեր, հիմա չէ, հիմա մտնում ես Telegram, ու պատվիրում ես, քեզ ասում են որտեղ է, գնում ես, վերցում ես, դա ես գիրեմ, ասկայն անդրադարձություն դեղյակ չի, բա որ դեղյակ է, դրա դեմ ինչ-որ բան անում է, դա չի անում։ Հատուկ է արվում, որ պթացնեն մարդկանց։ Ինչու՞ փող են աշխատում, փող են աշխատում, բոլորը քո է, փող են աշխատում, մարդկանց շեղում են, իրենց դեմ չեն բողոքում, էլ ինչ են ուզում։ Սա է։ Պարոն Պերբերյան, նաև սփյուռքից է, 2018 թվականին շատ ակտիվ էին իրենք, այսօր մենք դեռ սպասումներ ունենք, թե այն ինչ անեց այս իշխանությունը, նաև փորձեց ամեն կերպ այնպես անել, որ սփյուռքը այլևս չխառնվի հնարավոր զարգացումներին։ Այսօրերն սփյուռքից աջակցություն ստանալը, ռուրջ աջակցության մասին է խոսքը, մի քիչ դժվար, իրական չի, որովհետև սպիրկը շատ վատ օրեր է ապրում, ասենք մեր հիմնական ավանդական սպիրկը գտնվում է միջին արևելքում, Սիրիա, Լիբանան, Սիրիայում իրավիճակը պատերազմ, հետո երկրաժարժ, Լիբանան տնտեսական շատ վատ պայմաններ, կորած, Ամերիկայի մեր ավանդական կուսակցությունները շատ մեծ խնդիրների մեջ, այնտեղ ինչքան դեղյակ են դաշնակցությունը 2 մասի է բաժանված, այնտեղ կա Վիգենով Սեփյանի թևը, միս թևը, Կանադա նոր-նոր ձևավորվում է, այդ ամբողջ սփյուռքյան համայնքի կյանքը, Ֆրանսայում, ասենք հիմա, որ հայերեն խոսող հայ ենք տեսնում Ֆրանսայում, ուրախանում ենք, ասենք մեր եկեք ճիշտ կնարենք, որ սփյուռքի վիճակը այդքան լավ չի, այս պայմաններում աջակցություն սպասելը իրատեսական չի, ինչ լինելու է, Երևանում է լինելու։ Բայց շատերն սպասում են, որ մեր շուրջը իրավիճակը այնպիսին է, որ կարող է այդ զարգացումների արանքում մենք կարողանանք օգտվել, հա, Թուրքիայի ընտրությունները, ասում են կարող է քաղաքացիական պատերազմ սկսի, Պակիստանում այնտեղ իրավիճակը լարված է, Իսրայելում տարածաշրջանը եռում է, մենք այս ամենից օգուտներ կարողանալու ենք քաղել։ Կանի Նիկոլ Պաշինյանի իշխանության գլխին է, ոչ մի օգուտ մի սպասեք, հա, շատ լավ եք նկարագրել, ես տարածաշրջանում ինչ կատարվում է,
եթե ազգային ուժ լինի իշխանության կրքին, միանշանակ ռևանշի ճանապարհը հեշտանալու է։ Տեսնում եք այդ ռևանշիստներին, ովքեր կարող են ձևավորել այդ ազգային ուժը։ Աննե չեմ ուզում դամ, որ ասեմ այս ուժի կամ ուժի կողմից են, բայց գան։ Կամ քրեական գործչարությունը իրենց դեմ։ Կամ իրենց դեմ քրեական գործչարությունը, բայց գան շատ լավ մարդիկ, որ կողմ են ռևանշի։ Մնում է հավաքվենք ու մի բրունցք դառնանք, տեսնենք ինչ կարող ենք անենք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ հրավերի համար։